Վերհամաքաղաքացի բռնցքամարտիկ 17-ամյա Արեն Ալեքյանը հունվարի 29-ից 31-ը մասնակցեց Ուկրաինայում կազմակերպված երիտասարդների առաջնությանը եւ վերադարձավ ոսկե մեդալով, մնալով սպորտասեր հասարակության ուշադրության կենտրոնում։ Դժվարությունը նրանում է, որ քու երկրում ես, ուրիշ մտնոլորտա, քեզ երկրպագող չունես, ուրիշ դժվարություն չկա, եթե լավ պահապես կհասնես, քու ուզածին կհասնես։ Ես հաղթանակս ընդամենը իմ համար փորձ էր։ Արեն Ալեքյանը մարզվում է օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում։ Մարզադպրոցը 2013 թվականին ընտրվեց Վանաձոր քաղաքի սպորտային լավագույն կոլեկտիվ անվանակարգում, իսկ դպրոցի մարզիկների 5-ը Վանաձորի 10 լավագույն մարզիկների անվանակարգում ընդգրկվեցին առաջին 6-նյակում։ Մարզիկ Արեն Ալեքյանը զգալի հաջողությունների է հասել։ 2013 թվականին մասնակցել է Եվրոպայի պատանիների առաջնությանը և գրավել 3-րդ հորիզոնականը։ Արենը 7 տարեկանից է զբաղվում ըմբշամարտով։ Ըմբշամարտը ինձ շատ հետաքրքիր է փոքր ժամանակից։ Ես որոշեցի զբաղվեմ։ Ինձ թվում է մի բանի կհասնեի ու աշխատեցի հասնեմ։ Նահաջողությունների և նվաճումների համար պարտական է ծնողներիս, տրիներիս, բոլոր իմ շրջապատին ու իմ հետ պահապող տղաներին։ Ապրի Արենս, ապրենս Արենս լավ տղա է, երիտասարդ է, շատ է երիտասարդ, 17 տարեկան երեխա է, բայց երիտասարդների արդեն Եվրոպայում 3-րդ մրցանակիր է դարձավ, շատ լավ աշխատեց, էլի շատ լավ գոտեմարտերը, շատ լավ գոտեմարտերը անում, հույսեր ունենք շատ։ Նրան մարզում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Արամ Խանզատյանը, ով բազմիցս սպարտացել է պատանի մարզիկի սպորտային նվաճումներով։ Մարզիչի խոսքով Արամը բոլոր առաջնություններին մասնակցել է մեծ պատասխանատվությամբ, նպատակ դնելով առաջնություններից վերադառնալ միմիայն հաղթանակով։ Այդ են վկայում տարբեր տարիների ձեռքբերումները։ Արենը տղամարդ տղա է, ես ասեմ ձեզ, նա վախ չունի, վախ չունի, նա կասի չեմպիոն է, աշխարհի չեմպիոն, ով ուզմալի, նա գնեմ միայն հաղթանակի համար, միայն հաղթանակի, բայց երեխա կա, ասում է, բայց ես այդ չեմպիոն է, ես դրա ձեն ոնց կպչեմ ես, բայց նա այդ բաները չունի, նա ուրախանեմ է, որ ես հենց ուժեղների հետ գոտեմարտ եմ, այդ առավելությունը դա է, շատ ռիսկով, տղամարդ տղա է։ Անցած տարի Արենը մասնակցել է միջազգային մրցումների, Բելոռուսիայի առաջնությանը, Վահան Զադիկյանի հուշամրցաշարին և վերադարձել է հաղթանակներով։ Արեն առաջիկայում պատրաստվում է։ Արենը իր մրցումներ շատ ունի, այս ամսի 7-ից 9-ը Երևանում երիտասարդների մրցումներն է, տեսնենք, հաջողություն ցանկանանք, այդ Հայաստանի առաջնությունը լավ կպչի, անցած տարի լավ կպահավ, անցած տարի չեմպիոն դարավ, միջազգային 3-հատ չեմպիոն դարավ, այս տարի էլ սկիզբը հիմքը լավ դրեց, 14 դիվը արդեն չեմպիոնով ա սկսել, տեսնենք գալիք մրցումները ոնց կաշխատի, իրան ցանկանանք հաջողություն, բարի վերադարձ, միայն դեղին մեդալներով։ Քրիստինե Մելիքսեթյան, Կամոտատուրյան, Լորի հեռուստաընկերություն։